Գիրքը տպվել է Ամստերդամում, կոչվում է «Խմար տոտ Արմենիա», այսինքն թարգմանաբար «Զոհաբերված Հայաստան», արաբ Բեդվին, որը ինքն իրեն ներկայացնում է որպես հավատավոր մահմեդական, ականատեսն է եղել ցեղասպանության արհավիրքներին և շատ ուրույն ձևով որպես մահմեդական, շատ հետաքրքիր ակցենտ կա այդ ամենի մեջ, ներկայացնում է դեպքերի մասին իր տեսածները և նաև պատկերացումները, օրինակ քրդերի դերը ցեղասպանության գործում, իր հանդիպումը Գրիգոր Զոհրաբի հետ, ընդհանուր վերլուծությունը անում, թե դա իրոք այդ պահի միայն երիտուրքերի պլանավորած քաղաքականությունն էր, թե ընդհանրապես պանթուրանիզմի ակունքներից էր գալիս այդ ամեն ինչը, և վերջում շատ հետաքրքիր վերջաբան ունի, ասում եք կոչ եմ անում Եվրոպային աչքերը բացել և ընդունել, որ իրենք նկատեցին, տեսան ամեն ինչ և նույնիսկ մեծ ցանկության դեպքում կարող էին կանխել ցեղասպանությունը, բայց այդպես էլ ոչինչ չարեցին։ Հարյուրամյակի շրջանակներում միջոցառումների, էլի Ֆլանդրիայում, որ ունի իր կառավարությունը, իր պարլամենտը, որը գտնվում է Բրյուսելում, կազմակերպում ենք պարլամենտի շենքում փաստորենի նախադեպը չունեցող մի բան, ցեղասպանության զոհերին նվիրված նկարների ցուցահանդես, շատ հետաքրքիր տեղ ենք ընտրել ցուցահանդեսի համար, հենց մուտքը, երբ որ մտնում են պատգամավորները, դա տեսանելի է, այսինքն ունի երկու մասնաշենք, հետ մուտքի մոտ կա ցուցահանդեսային որոշակի տենց հարմարանքներով սրահ, և մեկ շաբաթ լինելու է ցուցահանդեսը։ Կա ապրիլ 24 հանձնաժողով, որը գործում է Բրյուսելում, ծրագիրը առանձնապես չի տարբերվում մյուս տարիների ծրագրից, էլի ժամը 10-ին Բրյուսելի հայկական եկեղեցում տեղի ունենա պատարագ, ժամը 12-ին Խաչքարի շուրջ մոմավարություն, նաև էլի արարողություն, հետո տրադիցիոն արդեն բողոքի ակցիա թուրքական դեսպանատան առաջ, որ ամեն տարի է լինում, ու այս տարի նաև կան այլ միջոցառումներ, բոլոր միությունները ձգտում են նաև ինչպես է, սա գիրքը, ցուցահանդեսը, այդ ֆոնի վրա նշեմ, որ Լիեժը, Մեխելեն քաղաքներում տեղադրվելու են նաև խաչքարներ։